Իրանք ասում են մենք, եղբայր, ուզում ենք գանք մեր ապրած գյուղերում ապրենք։ Չեն ասում մենք ուզում ենք գանք մեր գյուղերը կպցնենք Ադրբեջանին։ Հասկանում եք։ Մենք ուզում ենք գանք մեր գյուղերում ապրենք։ Եվ կարող է ոչ մի, ոչ հայկական անձնագրով, ադրբեջանական անձնագրով։ Չէ, իրենք ասում են, որ պատրաստ են։ Այդ էլ են ասել, հա, շատ լավ է։ Մի երկու տեղ տեսել եմ։ Հա, շատ լավ է, ուրեմն, ուզում են նաև հայկական անձնագրեր։ Հիմա այդ ուղերձի դեմ Հայաստանի Հանրապետությունը ինչ է ասում։ Ասում է, եկեք Ղարաբաղի հարցը փակենք, այդ են դեպքում, որ ինքը արդեն փակել է։ Հասկանում ես, դու ձեռիդ կոզրը, եթե դա կոզր է, արդեն տվել ես իրանց։ ԵԱԿ Մինսկի խումբը լուծարելով։ Դու չեղած բանը ոնց ես ուզում փոխանակես։ Ոնց որ ես մի բաժակ ջուր արդեն խմած լինեմ, քեզ հիմա շարժ ջան, ես ջուր ունեմ։ Ես ջուր չունեմ։ Ես ջուրը խմել եմ Վաշինգտոնում։ Նույն ձև կարող ենք պնդել, որ իրենք էլ հնարավորություն եւ որևէ փաստական հիմք չունեն նման բան պնդումներ անելու։ Անում են պրոպագանդայի, անում են արևմտյան Ադրբեջանի նարատիվը։ Դա պնդում չի։ Այսինքն որևէ, ի նկատի ունեմ, որևէ ինչ որ, չգիտեմ, իրավական հիմք չունեն դա առաջ տանելու։ Ոնց չունեն իրավական հիմք։ Ինչպես ունեն։ Ալիևը մեզ պատերազմում չի սպանում։ Շատ լավ ասում է, մենք խաղաղ, ասում են ոչ։ Խաղաղ, գալու ենք Հայաստան։ Դի գանք այդտեղ ապրենք։ Հայաստանից էլ ասում են ոչ։ Շնորհակալություն, ցտեսություն։ Հայաստանից չեն ասում ոչ, այդքան դուխը չունեն, որ ասեն ոչ, ասում են դա վտանգավոր թեզ է։ Հայաստանից ոչ ասող դուք չունեք։